Մասնիկ Խուշուզյան, ողջունում եմ բոլորին, հարգելի բարեկամներ, հինգրոտ է չեմ ուներ, տեսեք, որպեսի ընդհանրապես չներկայացվի քարոշչություն, որ ասում Եվրոմիության անդամակցությունը դա ցանկալի երևույթ է կամ ուզում էին դա, եւ դա ինչ-որ խումբ մարդկանց կամ թեկուզ 600,000 հոգու կամ 700 կամ չի 1 միլիոն հոգու, շատ ավելի կարևոր է հասկանալ իր հետագայում համաձայնում պարոն Մարտիրոսյանի հետ, թե որոնք են այն խնդիրները, որոնց լուծման համար անհրաժեշտ, այսինքն մեր պետության կենսական անհրաժեշտությունը ցապախում Եվրոմիության հետ ավելի սերտ համագործակցություն։ Իդեպ, մինչև հիմա միակը մենք անդրադարձել ենք 2013 թվականի սեպտեմբերի 3-ի հայտնի այն մեկ գիշերվա հանդիպման հետևանքով կտրուկ շրջադարձը Արևելյան գործընկերության ասոցիացիան համաձայնագրի ստորագրումից, որ Հայաստանը պատրաստում էր իբր թե չնայած մենք քաղաքացիական ներկայությունից միշտ թեր ավակ ենք եղել, այն ժամանակ ներկայացնում ենք Եվրոմիության կոմիսարներին, որ չկա այդպիսի բան, պետությունը չի կատարում իր հանձնարարությունները, բայց դե կարևոր բան կա, սեպտեմբերի 3-ին ուժի սպառնալիքի ներքո Հայաստանը Հանձինը Սայտորովա իշխանության ենթարկվեց Կրեմլի պահանջին և ստորագրեց մաքսային միության, այնուհետև Եղատնի համաձայնագիրը։ Սա ինչու համար է մեզ օրը հիշատակում, որ Հայաստանը մինչև 2018 թվականը, բայց ցավոք սա նաև հիմա, շարունակապար գտնվում է Կրեմլի սպառնալիքի ներքո։ Եվ այո, եթե որ սպառնալիքի կարող եք իհարկե բիզնես անել, կարող ենք հանդիպել մեր իրավապաշտպան գործընկերների հետ, ցավոք սրտի, որոնք արդեն Ռուսաստանում չկան, բայց պետությունը ամբողջությամբ գտնվում է Կրեմլի ուժի սպառնալիքի շարունակական ազդեցության տակ։ Եվ այդ պայմաններում, բնականաբար, երբ որ քո աշխատուժը արտագնա աշխատանքի մեկնում է հիմնականում այդ երկրները, որտեղ կոռուպցիան, որտեղ իրավունքի գերակայության սկզբում, մարդու իրավունքները գոյություն չունի, բացի այդ մշակույթից, այլ մշակույթ չի կարող բերել մեր պետություն, որտեղ դու սահմանափակված ես եղել հենց այդ կառույցներով, որպեսզի հնարավորինակ քո մարդիկ շփվեն այն մարդկանց հետ, որտեղ կարողանան ոչ միայն սահմանափակ տվող մարդիկ, այլ շատ ավելի լայն հանրություն ունենալ շփումներ եւ իր մշակույթը հասկանալ։ Դա ես անվանում եմ իհարկե որպես հետ խորհրդային պետություն։ Հայաստանի Հանրապետությունը այո անջատվեց, բայց գիտեք, այդ անջատումը շատ հեշտ է անջատվել մեռնող կարծությունից, շատ կարևոր կարծությամբ պլատակնիկացումն է, բայց հանրապետության ժամանակ արդեն անկախությամբ պարոն Աշոտյան չէ եղա, չկա, չէ անկախության հանրապետության, որ սովետի օրոք է, ու չհետապնդվեց, այսինքն մեռնող էր կարծությունը, և այդ պայմաններում անկախությունը մի քիչ այլ իմաստ ունի, բայց դրանից հետո ցավոք սրտի, իրապես ներմուծան ընդհանրապես անջատում, որ մենք շարունակեցինք մնալ որպես հետ խորհրդային պետություն, անձինս հապտի ԵԱԿ-ի, այդ դեպքում շնորհավորում եմ բոլորին։ Կորեայի ժողովրդադեմոկրատական հանրապետության հետ Ռուսաստանը կրկնեց ռազմավարական համագործակցության համաձայնագիր։ Սա նոր, չեմ զարմանա, որ վաղը չէ, մյուս օրը բանը Կիմ Չեն Ինը դառնա ՀԱՊԿ-ի անդամ, և կամ ԵԱԿ-ի անդամ, ասենք թե։ Եվ մենք այդտեղ այդ ակումբում իհարկե մշակույթ հետ ենք, մարդակերության մշակույթ հետ ենք առնչվելու, մարդակերության դա բառից ունի իմաստը։ Հիմա, այո, Եվրոմիությունը դա ճանապարհ է, դրա հետ ընտեգրվելը, վախից դուրս գալու, վախից ազատվելու, վախը և ժողովրդավարությունը, վախը և ազատությունը անհամատեղելի են։ Եվ այսօր իշխանության իր մեկ խնդիրը, վախը, կներեք, վախի տակ գտնվող իշխանությունից ակնկալում եք, ես համաձայն եմ, մի քիչ կտրուկ եմ ասում, ինչա, 71 պատգամից մի քիչ կար, դա որ դաստեր, թե ինչ անձնակազմում չկա ժողովրդավարը Եվրոմիությանի ինտեգրման այդ օրակարգը։ Շատ լուրջ հարց ասա, իհարկե ես հասկանում եմ, ագրեսիվ փոքրամասնության օրակարգում չի էլ կարող լինել, բայց մի շատ կարևոր հանգամանք, ագրեսիվ փոքրամասնության
խոսություն ամենահավատարմին, ամենաչիրը միրանց խոսքում էլի, կրեմլահապատակների կողմից գոնե մեկ արգումեն չեն կարող բերել, իրոքոտ Ռուսաստանի հետ այդ կարուսներում մնալու, դխե, չէ իսկեր, ինքը հրապարակային ամոթա արդեն, ոտև արգումեն չկա, կրեմլը իրան սպարել է Հայաստանի հասարակության աչքում, ինչի մարին, ինչի համար եմ ասում, հանրային պահանջարկ կա, բայց տերևնող չկա, ոչ մեծամասնության, ոչ էլ փոքրամասնության կողմից. Եվ այս հարթակը, ես դրամայել եմ եկել, շարունակում եմ գալ, սա եզակի հնարավորությունն է, որպես այդ հանրային պահաջարկի, մեծամասնություն ունեցող հանրային պահաջարկի, իրապես պատասխանատվությունը վերցնելու տեսակետից, և օրակարգը մշակելու, ես կարծում եմ, որ հարթակը պետք է ունենա նաև այլ օրակարգեր, պարբերաբար քննարկելու, սահմանադրական փոփոխություններ, չգիտեմ, անվտանգային հարցեր, այսա պետք է գեներացնեն մտքեր, թե ոչ թե մենք գալու ենք միայն կարոզ ասելու, ասեմ թե որպես կամ ասեմ թե լավ գաղափարներ, որ համաձայն է, որտե մենք եթե գիտենք ու մենք ասում ենք, դա Քարոզյան նմանվում, բայց եթե որ դու բացատրում ես, ներկայացնում ես, ուսումնասիրություն հիմնավորում ես, դա արդեն դառնում է գիտելիք, որը տարածում ես, սա է ամենը բանը. Եվ մի հարց, որը կուզենամ ուղղակի էլի ապացուցեմ, թե ինչու համար է վտանգավոր Հայաստանի Հանրապետության շարունակական գտնվելը ԱՊՀ-ում առնվազն, հապկի մասում չեմ ասում, դա արդեն ժողովրդը բոլորը գիտեն։ Քաղաքական հետապնդումներից փախած և Հայաստան ապաստանած Ռուսաստանի և Բելարուսի քաղաքացիների նկատմամբ, որոնց նկատմամբ քրեական գործեր են հարուցել ապօրինի իրենց հայացքների համար, նրանց նկատմամբ գործում է ԱՊՀ-ի շրջանակներում Հայաստանի վերցած միջպետական պայմանագրերը։ Այսինքն, ՍԵԿ համակարգում, երբ որ ասենք Ռուսաստանի Դաշնության քննչական մարմինը քրեական գործառույթում հետախուզում է հայտարարում, ավտոմատ եթե հետախուզում կա կամ Բելարուսը, գալիս ամենուր մեր ՍԵԿ համակարգում սահմանային ռեժիմ, դրանով որ մարդը քրեական հետախուզման տակ է Ռուսաստանի Դաշնում կամ Բելարուսում, ինչ են անում իրան, պարտավոր են պայմանագրով պահեն, արձանագրեն, ձերբակալեն, կալանավորեն, հետո սպասեն մի չէ արտահանձման որոշման։ Դուք պատկերացնեք, չէ, այդպիսի իրավական ռեժիմի մեջ են, որ մարդու իրավունքների խախտումների հետևանքով հախասները, որոնք մեր օրենսությամբ, մեր դրսած պարտավորություններով պետաքաղաքական ապաստան տրվի, ապահովի, որպեսզի նրանց իրավունքները չխախտեն, Հայաստանը այդ միջպետական պայմանագրով մասնակից է դառնում իրավունքների խախտմանը, որը կատարվում է Ռուսաստանի կամ Բելարուսի իշխանությունների կողմից։ Սա մեր իրավական համակարգի դեմ գործողություն չէ, վտանգով գործողություն է, և մենք շարունակում ենք նաև այդ պայմանագրերի տիրույթում։ Ես չեմ խոսում թե տեսական գազան և այլ, ես խոսում եմ մարդու իրավունքի տեսակետ։ Ինչ է անում, միջև հիմա, ով ա ճանաչել է ԱՊՀ-ի շրջանակներում վերցած պարտավորությունները հակասահմանադրական և հակազող Եվրոպայի խորհրդի որպես անդամ պետություն մարդու իրավունքների և հնարազատությունների կոնվենցիային։ Ինչի չեն անում, ով նախաձեռնության համար սահմանադրական դատան դիմելու հնարավորություն կա, ճիշտ է, ազգային ժողովի պատգամավորները, թիվն էլ բավարար է, մարդու իրավունքների պաշտպանը, արդարադարձության նախարարը, հասկանում եք, ինչի մասին ապրում, մեր իրավական համակարգի անվտանգության տեսակետից թիվ մեկ սպառնալիք է, որի շրջանակում գտնվում ենք, ավարտել։ Եվ մի բան է, իհարկե շատ կարևոր է, որ մենք չլիմացության մեջ չգտնում ենք, երբ ընդունենք, ժամանակի մի հատ լավ բան ունենք, դեսպան ունենք, Սվիտացին, որը Եվրոպական պատվիրակության ղեկավարն էր, մի հատ ձևի հիշեք, արտահայտություն արած ու հիշեցնեմ, Եվրոպությունը բանկոմատ չի, որ քարտը մտցնեք ու փողը ստանաք, որտեղ այդպիսին է վերաբերմունքը, սա ինչի մասին է խոսքը։ Եվրոպական անդամակցությունը այո ունի երկու կողմ, արտաքին հանձնարարությունը և ներքին օրակարգը։ Ես ողջունում եմ իհարկե ներքին օրակարգի ձևավորումը, բայց թիվ մեկ պահանջը իրավունքի գերակայության սկզբունքի անվերապալ երաշխավորումն է Հայաստանի ներսում, հաշվետու և թափանցիկ կառավարումը, կորուսիայի դեմ սկզբունքային հետևական պայքարը, եթե սա չկա, ապա Հայաստանը չի կարող վերածվել այնպիսի վիճակին, ոնց որ նախկինում էր, որ սպիտակ ֆինանսներ, դուք մի մտածեք, որ Եմեն բանկոմատ է, որ պետք է քարտը դնես, իհարկե դա էլ է շնորհ պետք, որ քարտը բանայից փողը վերցնեն, բայց ինչի համար է փողը, ինչ
խնդիրներ լուծելու համար, հա, այս հարցը շատ կարևոր է, եւ իհարկե ավարտել Հայաստանի Հանրապետությունում միջազգային ներկայացվածությունը ժողովրդական երբեք այն աստիճան ծավալուն չի եղել, ինչքան հիմա։ Մնում է մեր շնորհքը ունատենք լինելու այդ հնարավորությունները ինստիտուցիոնալացնելու, իրացնելու, թե տրվելու ենք մեծամասնություն փոքրամասնություն իր պլինտուսից ցածր օրակարգի վրա, դու լավն ես, դու վատն ես, դու ավելի վատն ես, կնդրի, դա մեր այս օրակարգի բացարձակ ոչ մի առնչություն չունի, բացարձակ ոչ մի, ինչ ասեմ, մեզ հաջողություն, որպեսզի իրական բովանդակային անկախություն և այդ վախից դուրս գալու, դա անարժանապատիվ է, վախի մեջ որոշումներ կայացնելը, վախի մեջ շարունակաբար ապրելը, և ասել, որը վախով է պայմանած, մի հատ պատգամավոր չի եկել, չի վախենում, ժողովրդավարական ուժերի հարթակա, դուք էլ ասում եք ժողովրդավարական չի եկել, ու հույս ունենք, որ դեղ բան կգնա խոսում, պետք է զարմանում է ոչ բանալի, հանրային քննարկումն է բանալի, կազմել կամ համաձայնվել, այդ երևելի մտածում ես օգտագործել ցույց տալ Եվրոպային, որ տեսեք չէ մենք այն առաջացնում ենք, միան չկա։ Շնորհակալություն պարոն Սակունց, խոսքը տալիս եմ Լևոն Շիրինյանին, քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության նախագահ, ժողովրդավարական ուժերի հարթակի ներկայացուցիչ, ով ևս հանրակրթության գաղափարի համահեղինակ։